Waar is dit? Woonsaar wie Jacob het, my kies hulle paad met dis dan inch haar woonsaar Yerevan om aangestel hulle en inch kar ek as. Normaal inch hulle wat op. Dis dis men dog zer gors nek aanum. Nou dit toch. Schatte my. Woonsaar paad word net shot kan hoor wat sien. Jy sê, sê my sê. Tuila, ar tuila tuila. Իսկ երեքս հաղորդագրությունների բերդի ուղությամբ մի քանի այսպես հարված հասցրեցին, հիմա ոնց է։ Հարված չկա, հետ այն ալել էլ է, երեք ինչ էլ էլ այն ալել, հիմա խաղը նորմալ ամեն ինչ։ Խաղը վիճակը հանդարտ, սովորական մարդիկ իրանց առօրյայով վապրում են, հոգսերս չկա, այս մոմենտով էլի, թե չէ հոգս շատ կա, սահմանամերձ գոտի է, քյասի բերկիր, բայց դե լավ է խաղը, խուճապ չկա, ոչ մի բան չկա էլի, լավ է։ Այսօր էլի սովորականի նման գնացել են գործ։ Սովորականի նման, երեք ասենք բերդը խփել են, ասենք սնարյադով բան, բայց այսօր չկա, կրակոցները կտրել են։ Մարդիկ ինչ են մտածում այս վիճակի մասին։ Այս վիճակի մասին մտածում եմ, որ մեր բանակը ավելի հզորանա ու քրովը սահմանանենք, բրցնենք, էլի, մենք եթե սահման չարենք, միջև քուրը չքնացինք, միշտ էլ ըստի կրակիլ դեն, էլի, Ադրբեջանը մի հետ էլ Իրան նպատակներից հետ չի կանգնելու։ Ձեր ընտանիքը այստեղ է Բերդում, հա՞։ Հա, այո, Բերդում ենք, բոլորս էլ, թոռներս, երեխեքս, մենք։ Ասենք առանձին, դե զոհեր ունեցել ենք իհարկե, դե եթե կռիվ է, զոհել է, էլի պահանջվում։ Հետո հողը պետք է պահես Սարյան գնով։ Դե ամեն ինչ միամիտ է ստացվել, ասենք մեր ղեկավարությունը շատ լավն է, օյաղեն, աշտաբը սա գիշեր աշխատել է, ասենք մարդիկ կրված մարդիկ են, ասենք իմ տարիքի մարդիկ, դե հիմիկվա Ջայլությանն է մալադես, որ իրանց հողը պահում են, սահմանին պահում են։ Երեք ինչքան հասկանում ենք, նաև Բերդն էին թիրախավորել, Բերդին էին խփում։ Ներկան կամ տվին, բայց ժողովուրդը սովոր էր, այս մի քիչ մեր, գցենք մեր թորները սովոր չեն գրակոցին, մի քիչ լավ չի զգացին, տալ ենք սարը, իրանք ավտոյումը կցել են, մենք ստեղ ենք, չենք բացակայել, մեր տունը չենք թողել, բացակայենք։ Տղավարի պահում են, մի թիսող չեն տա, էլի կյանքը, աստոստա էս կռիվն էլ դադարի։ Ասենք թորնիկները մեղք են, մենք հեր, մենք մեր ռայոնը, մենք մեր ռայոնը կպահենք, էլի։ Վիճակը առայժմ Բերդում նորմալ է, հարմար է, առայժմ, բայց երեկ-երեկը շատ չէր հաջող, գյուղերը կրակոցներ կար։ Մայրիկ ջան, էլ մի քիչ մոտ եկեք, տեսնեմ դուք ինչ եք ասում։ Ասում եմ, սպասելիքները շատ վտանգավոր են, սպասում ենք ավելի վատ բաների, չգիտեմ, լավ կարծիք չունեմ, էլի։ Բայց պետք է միշտ պատասխանը կրկնակի տանք, եռակի տանք աղբեր, որպեսզի ավելի հետո լավ լինենք։ Հիմա ոնց է, մարդիկ սովորական կյանքով են էլի ապրում, թե ապաստարաններում են։ Ապաստարաններում էլ են, ապաստարաններում են։ Փոքր երեխեք են կանանց, նրանց կան, որ հանել ենք, տարահանել ենք, բայց լավ տղամարդիկ, մեծերը մնում են տեղում։ Այդ վիճակն է։ Մենք էլ մեր տների ապաստարաններում, պատվա հետատնում ենք արդեն վտանգավոր բան կա, մեր տների ապաստարաններն ենք մտնում։ Բնակչության մեջ խուճապ չկա, հանգիստ են, լարվածություն որոշակի կա, բայց խուճապ չկա ամեն դեպքում, ամեն մեկ իր գործ, իր աշխատանք սպառում։ Դուք ինչ եք մտածում այս վիճակի մասին։ Կհանդարտվի, կխաղաղվի, կայուն բանակ ունենք, պաշտպանված ենք, հանգիստ ենք։